Արդեն բոլորի ծանոթ Miracle Tour Travel-ի գրասենյակը եւ կրկին Խմբայի Tour մի անգամից 3 եմիրություններ Դուբայ, Աբու Դաբի, Շարժա։ Մեր գրասենյակի տնօրեն Քրիստինե Մկրտչյանը բոլորին տրամադրում է իրենց փաթեթները եւ ամեն ինչ արդեն պատրաստ է։ Բոլորի բաժակները բարձր, սա մեր Դուբայ, Աբու Դաբի, Շարժա, Խմբայի Tour-նա ծափերով, մենք վաղ արդեն կլինենք եմիրություններում։ Ընդամենը մի քանի ժամ հետո մենք արդեն Զվարթնոց օդանավակայանում ենք։ Դե ես իհարկե ինչպես միշտ իմ խմբի կողքին եմ, բոլորի տրամադրությունը շատ բարձր է, մեզ իր հպարտ տեսքով ողջունում է Արարատ լեռը եւ վերջ, մենք շարժվում ենք օդանավ։ Air Arabia-ի աշխատակիցները կրկին մեզ դիմավորում են ժպիտներով եւ պատրաստվում ենք թռիչքի։ Մենք արդեն օթանավում ենք, սա Miracle Tour and Travel-ի կողմից կազմակերպված դեպի Դուբայ, Աբու Դաբի, Շարժա։ Խմբային տուրն է, ես կոնեմ, ինչպես հասկացաք, մեր բոլոր խմբի անդամները օթանավում են։ Հետևեք մեր սոցիալական կայքերին և կտեսնեք ֆանտաստիկ էքսկուրսիաներ, ամենահետաքրքիր վայրերը եմիրություններում, և դուք նույնպես իհարկե կարող եք մասնակցել, դիտեք ինչպես, դիմելով Miracle Tour and Travel-ին, և դուք սպոյի հետ կհայտնվեք արաբական եմիրությունների արաբական հեքիաթներում։ Ընդամենը 3 ժամ եւ մենք Շարժայի օդանավակայանում ենք։ Մեզ այստեղ դիմավորում են մեր ներկայացուցիչները, լյուքս դասի ավտոբուսը իր տեղում է եւ մենք շարժվում ենք Դուբայ։ Մենք հենց հիմա Շարժայի օդանավակայանում ենք, այս մեր խումբն է Miracle Tour and Travel-ի կողմից կազմակերպած Դուբայ, Աբու Դաբի, Շարժա։ Սա մեր լյուքս ավտոբուսն են, մեր ներկայացուցիչները արդեն մեր հետ են եւ խումբը այսպես թույն սպասումներով մենք արդեն եմիրություններում ենք։ Այլ կերպ լինել չեր էլ կարող, քանի որ Miracle Tour and Travel-ի կողմից կազմակերպած սպոյի հետ խմբային տուրերը կազմակերպվում են միայն պրոֆեսիոնալ մակարդակով։ Դե մենք արդեն հենց այստեղ ենք Դուբայում, Մարինա Գետի ափին, սա մեր Դուբայ, Աբու Դաբի, Շարժա խմբային տուրն է։ Ժողովուրդ ո՞նց է։ Այս էս թույն էքսկուրսիա, հենց առաջի օրը մենք էս մեր փոքրիկ տուրիստն է Մարինա Գետի ափին ենք ու հլը նոր է սկսվում ամեն ինչը։ Այո, հենց առաջին օրը եւ ֆանտաստիկ էքսկուրսիա հենց Դուբայ Մարինա Գետի ափին։ Ահա այսպիսի հեքիաթային սկիզբ մեր Դուբայ, Աբու Դաբի, Շարժա խմբային տուրի համար։